Կար անսահման էակ, որը եղել էր նյութականությունից առաջ։ Նա շարժում էր ամեն ինչ, սակայն դուրս էր այս շարժից։ Նա միշտ միայնակ էր և միաժամանակ բոլորի հետ։ Նա մեկ ամբողջություն էր, ով հիմա բաժանված է միլիոնավոր մասնիկների։ Նրա մասնիկները արարեցին լույսը, որը ընդարձակվեց ամբողջ սև տարածության մեջ։ Երբ լույսը ձևավորեց համակարգված շարժը, բոլորի ներսում հայտնվեց լույսի մասնիկը։ Սակայն շատերը այն չզգացին, քանի որ նրանց շեղում էր արտաքին լույսը։ Փակիր աչքերդ, և տեսանելի լույսը կվերանա, մթության մեջ կզգաս ներսումդ եղած լույսը, երբ խորասուզվելով ենթագիտակցությանդ մեջ կհասկանաս նյութական և հոգևոր լույսի տարբերությունը, երբ կընկալես հոգևոր լույսի գոյությունը, կհզորացնես մարմինդ, զերծ կլինես չարի և բարու մտքից, կազատվես բարոյական, սոցիալական, ազգային և կրոնական սահմանափակումներից և այդ ժամանակ ներսումդ կարթնացնես Արարչին, հաղթահարելով արարածին քո ներսում։